Հաղթանակի մարաթոնի անցկացման որոշումն ընդունվել է դեռևս 2012 թվականին։ Նպատակը ԱՊՀ երկրների միասնականության և պատմական բարեկամության ամրապնդումն է՝ ի հիշատակ ընդդեմ ֆաշիզմի մղված հերոսական պայքարի։ Էստաֆետայի ավանդույթը նաև մատաղ սերնդի հայրենասիրական դաստիարակության ու ավակների կողմից մարտական սովորույթների փոխանցմանն է ուղված։ Վայնա содержит лицо ужасов. Победа содержит доброе лицо. И эта функция легла на весь советский народ, на все 15 республик Советского Союза, которые дали ожесточенное сопротивление гитлеровской Германии. Հաղթանակի մարաթոնը խորհրդանշող գավաթի տեղափոխման մեկնարկը տրվել է փետրվարի 2-ից, միանգամից 2 ուղությամբ։ Առաջինը մեկնարկել է բելարուսական Բրեստից ու բռնել Ռուսաստանի Դաշնության ճանապարհը։ Խորհրդանիշը կտրել անցել է բոլոր այն տարածքներով, որտեղ թեժ պայքար է մղվել թշնամու դեմ՝ Յալթա, Կերտ, Սևաստոպոլ, Սիմֆերոպոլ և այլուր։ Երկրորդ երթուղու մասնակիցները մեկնարկել են Մուրմանսկից։ Крепнет взаимопонимание и все остальные хорошие качества нашего народа. Լենինականի սահմանապատժոկատում տեղի ունեցավ էստաֆետայի խորհրդանիշի հանձնման հանդիսավոր արարողությունը։ Գավաթը հայ սահմանապահները հանձնեցին Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության, Հայաստանի Հանրապետությունում սահմանապահ վարչության ներկայացուցիչներին։ Передать символ эстафеты победы вам для дальнейшего передвижения символа по государственной границе Республики Армения, охраняемой частями и подразделениями пограничного управления Федеральной службы безопасности России в Республике Армения. Сегодня нам выпала честь принимать эстафету победы. Символ эстафеты победы на участке Ленаканского краснознаменного пограничного отряда. Вот уже третий раз это осуществляется здесь, на этой земле. И в третий раз, в соответствии с принятой традицией, эта эстафета проходит по приграничным населенным пунктам, по государственной границе. Апрели 4-7 эстафетային խումբը կանցնի հայ-թուրքական և հայ-իրանական պետական սահմաններով, իսկ արդեն ապրիլի 7-ին կլքի Հայաստանի Հանրապետության տարածքը ու կհանձնվի Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության Կարելիայի Հանրապետության սահմանապահ վարչության ներկայացուցիչներին։ Ըստ նախատեսվածի, հաղթանակի մարաթոնը մայիսի 28-ին կավարտվի Մոսկվայի Պոկլոննայա բլրին գտնվող Խոշաամալիրում։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։